Արցախի Մարտունու շրջանի Կարմի շուկա համայնքի խաչմերուկում այսօր ռուսական խաղաղապահ զորակազմի ուղեկցությամբ ադրբեջանական կողմը հայկական կողմին է փոխանցել Արցախյան երրորդ պատերազմի ընթացքում զոհված եւ մինչ օրս անհետ կորած համարվող եւս 11 աճյուն։ 1920-ականների քարտեզով ալ լճերը Հայաստանի տարածքում են, փոփոխությունները հոգուտ մեզ են լինելու։ Ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում ասել է տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը։ Հայաստանի եւ Ռուսաստանի արտգործնախարարները հեռախոսազրույց են ունեցել, որի ընթացքում քննարկել են 2020 թվականի նոյեմբերի 9-ի, 2021 թվականի հունվարի 11-ի երկկողմ պայմանավորվածությունները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր ընդունել է Վրաստանի պաշտպանության նախարարին, մտքեր են փոխանակվել պաշտպանական ոլորտում գործընկերության ամրապնդման եւ տարածաշրջանային նշանակության հարցերի շուրջ։ Դատական իշխանությունում 6-5-ի գործընթացը սկսվել է բարձրագույն դատական խորհրդի կազմի բացարձակ օբյեկտիվ աշխատանքի շնորհիվ, ասել է արդարադատության նախարար Կարեն Անդրեասյանը։ Պետությունը նախատեսում է փոխել տնտեսության կառուցվածքը սպառման վրա հիմնված տնտեսական աճից անցում կատարել ներդրումների վրա հիմնված տնտեսական աճի, հայտարարել է Հայաստանի էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը։ ԵՏՄ տարածաշրջանում շաքարավազի դեֆիցիտ կա հիմնականում Ռուսաստանում կապված կորոնավիրուսի հետ, եւ երրորդ երկրներից մինչեւ դեկտեմբեր ամիս 0% մաքսատուրքով ներմուծում իրականացնելու նախաձեռնություն կա, ասել է ՏՄՊՊՀ նախագահ Գեգամ Գևորքյանը։ Շտապօգնության վարորդները բողոքի ակցիան իրականացրել, պահանջելով բարձրացնել իրենց աշխատավարձերը, շեշտելով, որ աշխատում են գեր ծանրաբեռնված, սպասարկելով եւ կորոնավիրուսով վարակված եւ այլ պացիենտների։ Հայաստանում անցած մեկ օրում հաստատվել է կորոնավիրուսի 1232 նոր դեպք, առողջացել 1591 մարդ, մահացել 62-ը, հայտնում են առողջապահության նախարարությունից։ 3 երեկոյան Բագրավան Անիավան բնակավայրերի ավտոճանապարհին տեղի ունեցած քարաթափման հետևանքով միակողմանի փակված ավտոճանապարհին առավոտյան իրականացվել են մաքրման աշխատանքներ երկկողմանի անցանելիությունը ապահովելու նպատակով։